Ողջույն ու բարի գալուստ Հայաստանի ամենակրթական, ամենաերիտասարդական ու ամենավլոգեր աշխատալիք։ Մենք սկսում ենք նոր վիդեոկուրս վլոգինգի մասին։ Իսկ ի՞նչ է վլոգինգը։ Ի՞նչ է վլոգինգը։ Ողջույն ու բարի գալուստ։ Ինչպես կապ ստեղծելու սա։ Վիդեո առանց լավ ժանի։ Ես մտածում եմ, թե ովքեր են իմ լսարանը։ Հիմա բոլոր ունեն հեռախոս կամ նկարահանող որևէ սարք, նկարում են, գրում ինչ-որ բանի մասին ու հրապարակում։ Սակայն ամեն ինչ տեղադրող ու տարածողը դեռևս վիդեոբլոգեր չէ։ Չնայած տեսականորեն դու կարող ես հավաքել լսարան, բայց ճիշտ վլոգերը մտածում է իր լսարանի ասելիքի ու նպատակների մասին։ Ու առհասարակ վլոգինգով զբաղվել չի նշանակում առատվանից երեկո ցույց տալ ձեր կյանքը։ Կան տարբեր ուղղությամբ վլոգներ, օրինակ դոկտոր Մայքը խոսում է բժշկությունից, կամ Վլադ Բումագաչի տիրիալիքում մենակ չելենջներ են։ Մեր Ագնեսը ցույց է տալիս կյանքը, այսինքն lifestyle ոճի տեսանյութերն, իսկ Արենը նկարում է վիդեոներ, ֆիլմերի ու այլ հաղորդումների մասին։ Պետք է ունենաս հստակ ասելիք, նպատակ, պարբերականություն, ձևավորես լսարան ու աշխատես ինքդ քո ու քո ալիքի վրա։ Համեկ էլ դու չես կարող ունենալ լավ վիդեոբլոգեր առանց այս կուրսի։ Մյուս կողմից, եթե մտածում ես, որ չես ուզում դառնալ վիդեոբլոգեր, սպասիր, հիմա կհամոզենք։ Բայց միջև այդ վերադառնալով մեր վիդեոկուրսին, հիմա դու կասես. Բենոլի քանգլերին դասընթացներ կան, դրանց կմասնակցեմ։ Շատ ճիշտ է, կան ու որքան շատ դասընթացների մասնակցես, այնքան ավելի պատրաստ կլինես YouTube մտնելու կամ էլ քո level-ը բարձրացնելու համար։ Բայց մեր դասընթացը ունի հստակ մի քանի առավելություններ։ Նախ ես, Հայկ Մկրտչյանս, հետո լիքը հավես թույն դեմքեր, ովքեր աշխատում են հայկական շուկայում, գիտեն նրա պահանջները, գիտեն ինչպես դուրս գալ գործատուների վրա, ձևավորել նոր համագործակցություններ, տեխնիկական նրբություններ, ու ասեմ ավելին, ովքեր ճանապարհորդել են եղել են Վիդքոնում, որը հանդիսանում է YouTube-ի կամ վլոգերների ամենամեծ կոնֆերանսը, հավաքել են մեծ փորձ ու փորձում են այսօր էլ փոխանցել հենց քեզ։ Հա, մեզ էլ ժամանակին օգնել է Ամերիկայի Միացյալ Նահանգների դեսպանատունը եւ մեդիա նախաձեռնությունների կենտրոնը, հիմա էլ մենք փորձում ենք օգնել քեզ ու նույնն էլ ակնկալում ենք քեզանից, որպեսզի զարգացնենք հայկական կոնտենտը։ Հիմա վիդեոկուրսի մասին։ Այն բաղկացած է հստակ 3 հատվածներից։ Առաջինը ներածական է, որտեղ միասին խոսելու ենք ու հասկանալու թե առհասարակ դու ինչից կարող ես խոսել, ոնց որոշել քո թեմաները, որտեղից գտնել նոր գաղափարներ եւ ինչ տեխնիկական կարգավորումներ կան YouTube-ում ալիք բացելու համար։ Երկրորդ մասը մեզ մոտ տեխնիկական է։ Մենք խոսել ենք ու հստակ ցույց տալու թե առհասարակ ինչպես նկարահանել, տեղադրել լույս, աշխատել ձայնի հետ, մոնտաժել։ Այո, առանձին մեծ հատված մենք հատկացնել ենք մոնտաժային աշխատանքներին, որտեղ դու սովորել ես տարբեր հմտություններ, հնարքներ, անցումների էֆեկտներ, անգամ ձայն մշակել ու պատրաստ ես լինելու YouTube-ում քո առաջին տեսանյութը տեղադրելու կամ միգուցե եղած տեսանյութերը ավելի բարձր որակով տարածելու։ Արդեն երրորդ մասում տեսանյութի տարածումն ու մոնետիզացիան է։ Առհասարակ ինչպես ներբեռնել YouTube, thumbnail, վերնագիր, բանալի բառեր կամ ինչպես ակտիվացնել մոնետիզացիան, կապ հաստատել լսարանի հետ ու սկսել գումար աշխատել։ Վիդեոկուրսի ոչ մի թեմա բաց թողնելու առաջին իմանալու համար պարզապես բաժանորդագրվիր ու սեղմիր զանգակը։ Իսկ մենք վերադառնանք այն սպասող մարդուն։ Մյուս կողմից, եթե մտածում ես, որ չես ուզում դառնալ վիդեոբլոգեր, սպասիր, հիմա կհամոզենք։ Այստեղ կարող ենք տեսնել Շուշանի կարճ տեսանյութը հենց այս թեմայով։ Մեր Ամերիկայից։ Ողջույն, դու գտնվում ես ես եմ մեդիան ալիքում։ Իսկ մենք մասնակցում ենք Bitcoin կոնֆերանսին։ Միգուցե Լապլանդիայից։ Դեռ մի պահ կա, իրանք ոնց որ վազում էին։ Կամ էլ Հելսինկիից։ Չեմ կարող ձեզ փոխանցեմ, թե ստեղ ինչ մտնորդ, որտեղ արև չկա, ցուրտ է։ Ստեղ երկու ժամ ա ցերեք, ոնց որ չգիտեմ։ Բլոգինգը լիքը դռներ է բացում, առից ստեղծում խորանալու տարբեր թեմաների մեջ, ճանապարհորդելու ինչպես Հայաստանում, այնպես էլ դրա սահմաններից դուրս ու հաստատելու շատ կապեր։ Բացի այդ, բլոգերը ամենաբազմաֆունկցիոնալ մարդն է, նա կարողանում է նկարել, մոնտաժել, աշխատել լույսի, ձայնի հետ, տարածել, գլուխ է հանում սոցցանցերից, մի խոսքով իդեալական ֆրիլանսեր։ Սա Հայաստանում նոր զարգացող ուղղություն է, որ ունի մեծ լսարան, բայց ցավոք չունի բավարար բովանդակություն այդ լսարանի համար։ Բացի այդ, գովազդատները քիչ-քիչ գալիս են դեպի YouTube, այնպես որ դու կարող ես ստեղծել հենց այդ որակյալ բովանդակությունը ու անցնել առաջ մյուսներից։ Գովազդատների կամ գործընկերների հետ աշխատելուց բացի դու ինքդ կարող ես ստեղծել բովանդակություն կամ որևէ ապրանք ու ծառայություն այն գովազդել ու գովել YouTube-ի միջոցով, որը հավատա մի քանի անգամ ավելի արդյունավետ է, քան սոցիալական ցանցերում գովազդները։ Հայ միջելուց մի հատ շատ թույն խաղ ունեմ, կարող ուզեք։
Վլոգինգը կարող է դառնալ քո հիմնական մասնագիտությունը, բայց այն կարող է օգնել քո այլ մասնագիտությանը։ Օրինակ, եթե դու բժիշկ ես, զբոսավար, ծրագրավորող, պատմաբան, կարող ես բացել YouTube-ում ալիք, խոսել հիմնական թեմաներից, վաստակել լսանիդ վստահությունը, բարձրացնել քո հեղինակությունը, արդյունքում օգնել նաև այլ մարդկանց, ինչու՞ չէ նաև ինքդ քեզ։ Օնլայն վիդեոն ուրիշներին օգնելու հրաշալի միջոց է։ Սա տեղ է, որտեղ ոչ միայն դու զվարճացնում ես մարդկանց, այլ նաև հնարավորություն ստանում քո գիտելիքներով կիսելու, ձևորելու տարբեր համայնքներ ու օգնելու միմյանց։ Եթե դու ինչ-որ բանից լավ ես, կամ ձեր համայնքում կա որևէ իրադարձություն, որի մասին դու ուզում ես լուսաբանել, կարող ես անել դա վլոգինգի միջոցով։ Բացի այդ, եթե տեսնում ես որևէ խնդիր, որի լուծումը դու ունես ու փորձում ես համախմբել մարդկանց, սա ևս հրաշալի տարբերակ է։ Մի խոսքով, եթե ինչ-որ մի բան լավ ես անում, դրանով կարող ես կիսվել ուրիշների հետ։ Դա անելու հրաշալի հարթակ է YouTube-ը, ինչպես տարիներ շարունակ կրթում է մեզ, ու մենք փոխանցում ենք դա ձեզ։ Մեկը լինի մեզ օգնի։ Այսօրվա մեր կարճ ներածական վիդեոդասի համար այսքան է, իսկ հաջորդ տեսանյութում վեգան ձեր հետ կխոսի, թե ինչ պետք է անել, մինչև ալիք բացելը։ Ես գնացի, չկարոտեք։